բազմ ինձ միշտորություն են ներկայացնում, խնդրում են դա կարգին որպեսի, ձեզ հնարավորություն կան բարձրացնել դատական ուսի դարիչ։ Դուք հետևություն էր չեք անում, որից կախաբաղ դատավորում, անարգալից վերաբերմունք են գրսվում և համապատասխան ուսի չեք անում, ձեր պարտականությունները չեք անում, հետևաբար անարգալից վերաբերմունք գրսվումիցի դատարանի ձեր նկարվում, նախած ուշացում։ Եղա։ Բայց դաշի նշանակում, որ դուր վերելը կտում է դատական իստի դարգից հերասները սանցիայի մեջ։ Ուղակի այս պահին ձեզ բարձրացրել որոյին ձրևես դատական իստի կարի, որպիսի ձեր իրանությունը բարձրացրել։ Ձեզ բոլորին բարձրացրել եք դատական իստի դահլիճ, որպեսզի ձեր իրավունքներով պարտականությունը բացատրեք։ Ուրիշ բան կա անհասկանալի։ Դա ձեր իրավունքներ պարտականությունը բացատրելուց հետո ձեզ ուղեկցել որ լավ կլինի, որ հետարանայիները պարձրացնեք, դուք իրանուկ ունեք իմանած, թե ինչ ունեք միազելությանց։ Մենի խորդակցեն իմ միշնորդության ասել կավ պարս։ Հարկունք իրան կուրջեք կատից մզնի դատարը։ Այսին ինչ անենք, բացարդի հետ կապված միշնորդու թե ինչին պաշտպանի թույլ չեն տալիս մտնի ինչների դարում։ Ուրեմն ձեր պաշտպանը չի ցանկանում ներդաշնակ դատական այս պահին են ունեն, որ ինձ բերում ենք ասել եմ, այսել որ երոտ արձանագություն է, որ կապված ձեր պաշտպան չուշանդանի։ Եվպիսի Там надо какой-то, он же, Андрей,